Ավտոներկրողներ եւ ավտոներկրողների միություն ընկերությունների սեփականատեր Տիգրան Հովանեսյանը, որը մեղադրվում է պետությունից միլիարդավոր դրամներ հափշտակելու համար, մասամբ վերականգնել է վնասը։ Հայաստանում մեքենաների ներկրմամբ զբաղվող Հովանեսյանը հանցավոր սխեմայով պետությունից ըստ մեղադրանքի հափշտակել է ավելի քան 406 միլիոն դրամ։ Համաձայնության է եկել ավտոմեքենաների ներմուծամամբ զբաղվող բազմաթիվ ֆիզիկական անձանց հետ, իր ընկերության անվամբ վերջիններիս պատկանող ֆինանսական միջոցներով ավտոմեքենաներ Հայաստանի Հանրապետություն ներմուծելու և ԵԱՏՄ երկրներ արտահանելու հարցի շուրջ, պայմանով, որ հիշալ ներմուծման արդյունքում դեբետագրվող ԱՀԻ գումարները Վերապետության կողմից վերադարձվելու դեպքում մի մասը մնալու է իրեն, իսկ մի մասը տրվելու է ֆիզիկական անձանց։ 2020-23 թվականների ընթացքում լիազորագրերի հիման վրա տարբեր ֆիզիկական անձինք Հայաստան են ներմուծել 8477 տրանսպորտային միջոց, որոնց մի մասը արտահանվել է ԵԱՏՄ անդամ երկրներ և դրանց վերաբերյալ առուվաճարքի պայմանագրերում ներառվել են գործարքի իրական շահառուների և վաճարքի կեղծ տվյալներ։ Մասնավորապես վաճարքի գները նշվել են արհեստականորեն ցածր, ինչի արդյունքում ՊԵԿ ներկայացված հաշվետվություններում արձանագրվել է, որ հիշյալ ընկերությունը աշխատում է վնասով և ցույց է տրվել 5 միլիարդ 699 միլիոն դրամի հարկային վնաս։ Ըստ մեղադրանքի ձևավորվել է 3.8 միլիարդ ավելացված արժեքի հարկի դեբետային գումար, հափշտակվել է 406 միլիոն դրամը։ Պետությանը պատճառվել է շուրջ 3.8 միլիարդ դրամի վնաս, որից 3.4 միլիարդը քննությամբ ձեռքբերված տվյալների հիման վրա հարկային ստուգման արդյունքում վերականգնվել է պետական բյուջե, հափշտակված 406 միլիոն դրամից 30 միլիոն դրամը վերականգնվել է քրեական վարույթով մեղադրյալ ներգրաված անձի կողմից և ներկայումս քայլեր են կատարվում մնացորդ 370 միլիոն դրամը վերականգնելու ուղղությամբ։ Քննությամբ պարզվել է, որ 406 միլիոն դրամից բաժին են ունեցել նաև հանցավոր սխեմայում ներգրաված ֆիզիկական անձինք, որոնց վերաբերյալ տվյալները վարույթն իրականացնող մարմնի տրամադրության տակ են, ուստի կոչ են կանում կամովին ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին, համագործակցել վարույթն իրականացնող մարմնի հետ և պետությանը վերադարձնել հափշտակված գումարների իրենց մասնաբաժինը։ Ավտոներկրողների համար արտոնությունների պահանջով ցույցեր անող Տիգրան Հովանեսյանը, որը կալանավորվել էր մարտի սկզբին, ազատ է արձակվել։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց են տրվել բացակայելու արգելքը։ Նրա պաշտպան Արսեն Սարդարյանն ասաց, այս փուլում մեկնաբանություն չեն տալիս։ Քննչական կոմիտեում քննվում է ևս 54 վարույթ նման եղանակով մեքենաների ներմուծմամբ և արտահանմամբ զբաղված բազմաթիվ այլ ընկերությունների վերաբերյալ։ Տաթև Խաչատրյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։